Ժոր Մարտիրոսյան ալիքի Instagram-յան գործընկեր, IQ Pastor Instagram-յան blog։ Բարև, ցանկանում ես գումար աշխատել ինտերնետում, սակայն չգիտես թե ինչպես։ Բաժանորդակրվելով VIP online գումար ալիքին կարող եք իմանալ գումար աշխատելու մի քանի պարզ, արագ եւ ամենակարևորը առանց ներդրում գումար աշխատելու տարբերակ։ Բաժանորդագրվիր եւ ստեղծիր գումար ոչնչից։ Հղումը նկարագրություններում։ Բոլորս բնակվում ենք նույն մոլորակում, ավելին նույն դարաշրջանում։ Դեռ ծնված օրվանից արդեն պարզ է դառնում, թե ինչ ազգի, լեզվի, կրոնի կամ ցեղի պատկանելիության մասնիկ ենք լինելու։ Ժամանակակից մարդիկ երազում են տեզրական ճանապարհորդությունների եւ այլ մոլորակային կյանքի մասին, սակայն մեր մոլորակում էլ դեռևս կան ուսումնասիրված վայրեր եւ հնադարյան մարդկանց ապրելակերպով ապրող ժողովուրդներ։ Անպայման բաժանորդագրվեք ալիքին եւ հավանեք տեսանյութը։ Եկեք այս տեսանյութից հետո հատենք 55,000 բաժանորդի սահմանը եւ փորձենք հավաքել 2 1000 լայք։ Դե ի՞նչ, պատրաստ եք, սկսեցինք։ Սա Ինդոնեզիայի, Մալազիայի եւ Ֆիլիպինների մի քանի բնիկ ցեղերից բաղկացած ցեղ է, որը հիանալի հարմարվել է ջրի մեջ ապրելուն։ Նրանք վարում են քոչվոր կյանք եւ ազատորեն պատտվում Հնդկական օվկիանոսի ողջ երկայնքով, իսկ նրանց հիմնական զբաղմունքը ձկնորսությունն է։ Ծովը տվյալ ժողովրդի համար ամեն ինչ է՝ եւ տուն, եւ աշխատանք, եւ զվարճանք։ Նրանք չգիտեն, թե քանի տարեկան են, քանի որ դա նշանակություն չունի իրենց համար։ Զարմանալի է, բայց այս մարդիկ պատկերացում չունեն, թե ինչ է էլեկտրականությունը եւ այս ամենը ապրելով 21-րդ դարում։ Նրանք դուրս գալիս ցամաք բացառապես անհրաժեշտության դեպքում, թարմ ջուր, վառելապայտ գնելու համար եւ իհարկե վաճառելու ձկնեղեն։ Բացի այդ, նրանք ապին կառուցում են նավակներ եւ դրանց տակ թաղում իրենց մահացած արազատներին։ Ապրելով ցամաքից բավականին հեռու, այս ցեղի նույնիսկ ցունամին չի վնասել։ 2004 թվականի ավերիս ցունամին միայն Բագյո ժողովրդին է թողել անվնաս։ Բայց այս ժողովրդի առավել զարմանալի առանձնահատկությունն այն է, որ նրանք կարողան ու են ջրի տակ մնալ 5 րոպե եւ նույնիսկ ավելի երկար։ Սովորական մարդը ժամանակում կարող է խեղդվել թթվածնի բացակայ ության պատճառով։ Թվում էր, թե նրանք նման են հասարակ մարդուն, սակայն պարզվեց, որ ոչ։ Հետազոտությունները ցույց տվեցին, որ նրանց ԴՆԹ-ն տարբեր է սովորական մարդու ԴՆԹ-ից, եւ դա կապված է այն բնական ընտրության հետ, որը կատարել են նրանք ապրելով դարեր շարունակ բաստովում։ Նրանց ներքին օրգանները ենթարկվել են փոփոխության։ Օրինակ, ընդարձակվել է պայծախը, որը թույլ է տալիս նրանց երկար ժամանակ մնալ ջրի տակ։ Հայտնի է նաեւ, որ նրանց մոտ տեղի ունեցել նաեւ գենետիկական փոփոխություն, որը ջրում գտնվելու ժամանակ վերջույթներից արյունը տեղափոխում է ուղեղ եւ սիրտ, ինչպես նաեւ նվազեցնում ացխաթթու գազի բարձր արտադրությունը։ Ի վերջո, բնությունը երբեմն անում է բացարձակապես զարմանալի բաներ։ Ինդոնեզիայի Պապուա Նահանգի հարավարևելքում մինչև 1970-ական թվականները այս խորհրդավոր ցեղը նույնիսկ չէր կասկածում իրենից բացի որևէ այլ ժողովրդների գոյության մասին։ Նրանք ապրում են ծառերի վրա, կրում միայն բանանի տերևներ, փորձում են վայրի խոզեր եւ ուտում մարդկանց։ Կորովայների ցեղը մարդաբանների եւ այլ հետազոտողների համար ամենահետաքրքիր եւ ունիկալ ցեղերից մեկն է։ Փորձորդների խումբը, որը ապրում է ինդոնեզական հեռավոր անտառում, համարվում է ծառերի վրա բնակություն հաստատած պաշտոնապես առաջին ցեղը։ 2010 թվականին անցկացված մարդահամարի տվյալներով այս ցեղում ապրում է 3000 մարդ։ Մինչև 1970-ականների վերջը, երբ մարդաբանները սկսեցին ուսումնասիրել այս ցեղը, կորովայները չգիտեին այլ մարդկանց գոյության մասին։ Ցեղը զբաղվում էր հանիբալիզմով, բայց մարդաբանները պնդում են, որ իրենց կողմից արտաքին աշխարհի ներկայացումից հետո այս պրակտիկան դադարել է։ Կորովայներն ուտում են վայրի խոզեր, եղնիկներ, սագո եւ բանան։ Կյանքի միջին տևողությունը տղամարդկանց մոտ կազմում է 30 տարի, իսկ կանանց մոտ փոքրինչ ավելի։ Մահանալու վտանգը այս ցեղի համար շատ մեծ է, օրինակ թունավոր միջատի խայթոց կամ վայրի կենթանու հարձակում եւ այլն։ Ցեղի միայն մի քանի ներկայացուցիչներ են կարողանում գրել եւ կարդալ, նրանք կարծես մինչեւ օրս ապրում են քարե դարում։
Այս ցեղախումբը բնակվում է Պապուա Նոր Գվինեայի Eastern Highlands նահանգում մոտ 2000 բնակիչով։ Նրանց անհնար է շփոթել Պապուա Նոր Գվինեայում ապրող մեկ այլ ցեղախմբի հետ, քանի որ նրանք երևում են մաքսիմալ արտասովոր։ Նրանք հայտնի են նրանով, որ ներկում են իրենց մարմինը սպիտակ կավով և կրում հսկայական վախեցնող կավից դիմակներ։ Ըստ տեղական մի լեգենդի, նրանց մոտ այդ ավանդույթը հայտնվել է, երբ նրանք փախչել են իրենց թշնամիներից և թաքնվել հենց Ասորո գետում, իսկ հոգիներից պաշտպանվելու համար ներկել են իրենց մարմինը սպիտակ կավով, որը եղել է հենց Ասորո գետում։ Սկզբում նրանք չէին փակում իրենց գլուխները այդ դիմակներով, քանի որ մտածում էին դա թունավոր է, սակայն ցանկանալով հոգիներից ամբողջովին անտարբեր մնալ, սկսեցին կրել սպիտակ կավե հատուկ վախեցնող դիմակներ։ Այսօր նրանց դժվար է հանդիպել Պապուա Նոր Գվինեայի անտառներում, և ըստ հետազոտողների այս ցեղախումբը մոտ ապագայում կվերանա։ Հեռավոր հյուսիսային պայմանները կարծես առանձնապես հարմար չեն կյանքի համար։ Դատեք ինքներդ, ձմռանը քամի, ձյան հաստ շերտ և սառնամանիք, իսկ ամռանը մոծակներ և ճահիճներ։ Ցանկացած մարդու համար այդ պայմանները կհամարվեր ծայրահեղ, բացի նենետներից։ Ռուսաստանի հյուսիսում բնակվող մոտ 45,000-ի հասնող ժողովրդի համար սա կյանքի սովորական պայման է։ Նրանք վարում են քոչվորային կյանք, անընդհատ տեղափոխվելով մի տեղից մյուսը։ Իսկ փոխադրման միակ միջոցը իհարկե եղջերուներն են։ Բնակվում են հաստ կաշվե վրանների մեջ, որը նաև հարմար է տեղից տեղ փոխադրվելու համար, իսկ մեկ վրանում կարող է ապրել 5-ից 10 մարդ, որը հավանաբար երկու առանձին ընտանիքներ են, և իհարկե նրանց մոտ շատ լավ զարգացած է կողմնորոշվելու ունակությունը։ Այդ բքի մեջ մեզանից յուրաքանչյուրը հաստատ կմոլորվեր, իսկ ահա նենետ ժողովրդի անդամները շատ հեշտությամբ կկարողանան գտնել ճանապարհը այդ ձնաբքի մեջ և վերադառնալ հետ։ Չնայած հեռավորությանն ու հաղորդակցության բացակայությանը, նրանք տնից երկար բացակայելու դեպքում միևնույնը կգտնեն իրենց նոր ճամբարը։ Մուրսիները Նիլոցյան ցեղերի էթնիկ խումբ են, ովքեր բնակվում են Եթովպիայի հարավարևմուտքում, հարավային Սուդանի սահմանի մոտ։ Խոսում են Նիլո-Սահարյան խմբին պատկանող Մուրսի լեզվով։ Մուրսիների մոտ սովորույթ է ներքին շրթունքի կիսանը։ Դա արվում է շրթունքի մաշկամկանային հյուսվածքների վրա բացված անցքը ձգելու միջոցով։ Մուրսիների մոտ շրթունքը ձգելու արարողությունը սկսում են մանուկ հասակից և շարունակում մինչ խոր ծերություն։ Այդ պատճառով շուրթերը կարող են հասնել բավականին մեծ չափերի։ Շրթունքները կարելի է ձգել անվերջ, քանի որ դրանք տարբերվում են մարմնի մյուս մասերի հյուսվածքներից և ընդունակ են այդպիսի ձգվածության։ Առաջնորդը համարվում է քուրմը։ Նրա դերը հատկապես կարևորվում է երաշտից, սովից, հիվանդություններից և վնասարարներից վտանգ սպառնալու դեպքում։ 1974 թվականին խիստ երաշտի պատճառով Մուրսիների և հարևան Բոդի ցեղի միջև ծակած կռիվը հիմնականում Մարա երկրամասի համար էր, որը պատկանում էր Բոդիներին։ Արդյունքում այն բնակեցվեց Մուրսիներով։ Ամեն դեպքում Մուրսիների գոյությունը վտանգված է։ Երաշտներին և այլ զրկանքներին ավելացել են նաև քաղաքացիական պատերազմների պատճառով մարդկային բազմաթիվ կորուստները։ Եվ ահա այսօր այսքանով ավարտվում է մեր տեսանյութը։ Մեկնաբանությունների հատվածում նշիր, թե որ ցեղներ քեզ համար ավելի տարօրինակ։ Չմոռանաս բաժանորդագրվել ալիքին և հավանել տեսանյութը։ Եղեք հետաքրքրասեր և մենք դեռ կհանդիպենք։